Քրեական ոստիկանության մարդու և սեփականության դեմ ուղված հանցագործությունների դեմ պայքարի վարչության, Արարատի մարզային վարչության և Մասիսի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ էին ձեռք բերվել, որ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության բժշկա-սոցիալական փորձաքննության և աջակցող միջոցներով ապահովման վարչության թիվ 13 բժշկա-սոցիալական հանձնաժողովի անդամը քաղաքացու օգտին գործողություն կատարելու, այն է հանձնաժողովի կողմից հաշմանդամության տևողության ժամկետը հաստատելու նպատակով որոշում կայացնելու գործընթացը կազմակերպելու համար նոյեմբերի 22-ին Մասիսի համալիր սոցիալական ծառայությունների տարածքային կենտրոնում գտնվող իր աշխատասենյակում պահանջել է որպես կաշառք 60,000 դրամ։ Փաստի արդիվ առերևույթ հանցանքի մասին կազմված պաշտաճ հաղորդման հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական գործողությունների արդյունքում նոյեմբերի 25-ին հանձնաժողովի անդամը իր աշխատասենյակում պահանջված 60,000 դրամը ստանալուց անմիջապես հետո ձերբակալվել է։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում նրա խուզարկությամբ հայտնաբերվել և արգրավվել է 60,000 դրամը։ Ձերբակալվածը ներկայացվել է հակակոռուպցիոն կոմիտե, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։